Հայաստանի Հանրապետությունը, Հայաստանի Հանրապետությունը միջազգային ասպարեզում ավելի հեղինակավոր է, քան երբևէ։ Մենք այդ Հայաստանի Հանրապետությունը իր, այսօր մի քիչ իմ բաներ եմ, ինձ անհամեստություններ եմ ցույց տալիս։ Այս Հայաստանի Հանրապետությունը այսօր ավելի հեղինակավոր է, քան երբևէ։ Ես մենակ առաջարկում եմ, եկեք նայենք, թե 2025 թվականին երկկողմ ձևաչափով ես ում հետ եմ հանդիպել։ Ռուսաստանի նախագահ, Միացյալ Նահանգների նախագահ, Չինաստանի նախագահ, Ֆրանսիայի նախագահ, Եվրամիության խորհրդի նախագահ եւ Իրանի Իսլամական Հանրապետության նախագահ, Թուրքիայի նախագահ, մեր հարեւանները եւ Վրաստան եւ Ադրբեջան։ Եւ այսինքն մի օրացուցային տարվա ընթացքում ըստ էության ես որպես Հայաստանի Հանրապետության ղեկավար աշխարհի բոլոր թոփ առաջնորդների հետ երկկողմ, ըստ էության բոլոր, կներեք, սենց հանկարծ վատ չէ ինչի մյուսների համար, բայց թոփ առաջնորդների մեծամասնության հետ ես երկկողմ ձևաչափով հանդիպում եմ ունեցել եւ մենք քննարկել ենք մեր երկկողմ օրակարգի հարցերը։ Եւ հետեւաբար այսպիսի հեղինակություն ունեցող Հայաստանը մեր զոհերի հիշատակը հարգելու լավագույն ձևն է։ Եվ խաղաղ։